մեկ կարող է մեր կյանքում առաջվանը չլինի, բայց երախտապարտ եմ լինելու, որ դու ինձ Արփիին հայր դարձրեցիր։ Դու չես պատկերացնում ինչ երջանկություն ինձ նվիրեցիր։ Փառք ես Տեր Աստված։ Նան ինչ եկել ես լացում ես, հանգստացի, հա։ Ես չեմ հասկանում, ոս գնացի ու Ռազի հետ կապնվեցի։ Լիզ, Ռազն ուզում ա, որ ամուսնանա։ Բայց ես չեմ ուզում ամուսնանալ, Լիզա, հասկանում ես, չեմ ուզում։ Չգիտեմ ճիշտ եմ անում, որ քեզ ասում եմ, թե չէ, բայց դե ասա ինչ ա եղել։ Լիլին զանգել էր տիկինեմային ու ասեց, որ Արփին առևանգել է ու իր մոտ ապահում։ Ոնց Արփին առը, Բաբկենը կիմանա սրա մասին։ Դեր այդքան հեշտ է այն զանգս պրծնելու։ Երիկա, ինչքան դու ու քո փչացած ընկերներին կյանքը պխտորեցիք, ես ձեր հետ էլ ոչ մի կապ չունեմ, ես նոր կյանք եմ սկսել, հանգիստ թող ինձ։